Ողջույն բոլորին, ձեզ հետ ես եմ Քրիստինան եւ մենք այսօր շարունակում ենք խոսել մատնահարդարման մասին։ Այսօր խոսելու ենք հիմնականում բազաների մասին, բազաները ինչի համար են նախատեսված, ինչ կարող ենք անել բազաներով, դրանց օրիգինալ, ոչ օրիգինալ եւ իհարկե վտանգավոր բազաների մասին ենք այսօր խոսելու։ Եթե դու դեռ բազանորդագրված ես ին YouTube-յան ալիքում, ապա սեղմիր կարմիր կոճակը, սեղմիր զանգակի կոճակը, որպեսզի հետագայում բաց չթողնես իմ տեսանյութը։ Շատ հաճախականությամբ են հարցերը հնչում, արդյոք առանց բազա մենք կարող ենք կատարել, օրինակ, գելակ, բազայով ամրեցում, թե ոչ։ Նախ եւ առաջ ուզում եմ սկսել խոսել բազաների տեսակների մասին։ Բազաները լինում են կաուչուկային, ոչ կաուչուկային, կիսլոտնի եւ իհարկե ոչ կիսլոտնի բազաներ են լինում, ինչպես նաեւ կիսլոտնի եւ ոչ կիսլոտնի պրայմերներ։ Ձերքի տակ բոլոր մասնագետները հիմնականում ունենում են մի քանի տեսակ բազաներ՝ կիսլոտնի, ոչ կիսլոտնի, եւ իհարկե դրանք մենք պետք է օգտագործենք տարբեր հաճախորդների պարագայում, այսինքն մենք ձերք վերելով մեկ բազա չենք կարող օգտագործել բոլոր հաճախորդներին եւ մեկ բազայով մենք չենք կարողանա օգտագործել բազմաթիվ հաճախորդների ելույթներ։ Այս պատճառով պետք է ձեր կիտակ ունենալ մի քանի տարբեր բազաներ, իհարկե նաև շեշտեմ, որ գոյություն ունեն գունավոր բազաներ, գունավոր բազաները ինչի համար են նախատեսված, հիմնականում ֆրենչի համար, բայց վերջի ժամանակաշրջանում նաև առաջիկա, այսպես ասած, առաջ են եկել գունավոր բազաներ ինչի համար, օրինակ ես հիմա մեկը փորձեմ ցույց տալ, նման գույնի բազաներ իրականում այն շատ գեղեցիկ է եւ իր վրայից մենք միանգամից կարող ենք ուղղակի քսել տոպը կամ առհասարակ կատարել դիզայն։ Սրանք շատ ավելին, այսպես ասած, հեշտացնում են աշխատանքը եւ մենք կարող ենք շատ ավելի հեշտ կատարել մատնահարդարումները եւ խնայել ժամանակ։ Ժամանակը խնայելով մենք կարող ենք ևս ձեռք բերել կողքից մեկ հաճախորդ։ Դրանք էլ պետք է հաշվի տակ առնել։ Այսօր տեսանյութի ընթացքում կխոսեմ, թե որ բազաները, որ ֆիրմայի բազաները չի կարելի օգտագործել, խնդրում եմ ուշադրություն դարձնել տեսանյութին ամբողջությամբ, որովհետեւ ընթացքում ասելու եմ։ Բազաները ինչ են իրենցից պարունակում։ Հիմնականում բազաները դրանք մեր յեղունգի մատնահարդարման ռիսկի պարագայում, դրանք մեր հիմքն են։ Եթե ձերքի տակ չունենանք բազաներ, ապա հնարավորություն չենք ունենալու կատարենք գելակ, ինչպես նաև տոպը, եթե ցանկանում եք կատարել լիցք, ապա պետք է ձեր կիտակ ունենալ լիցքի համար նախատեսված պարագաներ, օրինակ գել կամ պոլիգել։ Բազաները պետք է ընտրել իրականում որակապես, քանի որ նրանք մեր հիմքն են։ Եթե դուք փորձեք ձեր բերել որակապես վատ բազա կամ առհասարակ պատվիրել AliExpress-ից, որպեսզի այն լինի մատչելի, ապա հավատացած եղեք, որ ձեր կատարված գելակը կլինի որակապես շատ վատը եւ մոտակա 3-4 օրերի ընթացքում կլինեն աստղեկաներ։ Ինչ աստղեկաները, երբ որ ուռում է առհասարակ ձեր կատարված գելակը կամ ծայրից բացվում են, դրանք հիմնականում կատարված սխալ աշխատանքներից մեկ։ Որպեսզի մենք խուսափենք նման դեպքերից, ասլեկաներից կամ առհասարակ շուտ փոկվելուց, մենք պետք է որակապես ձեռք բերենք լավ բազա չխնայելով գումար։ Հիմա ձեզ մեկ օրինակ բերեմ։ Ես նման բազաներ, ես արդեն խոսել եմ իմ YouTube-յան էջում, թե ինչքան գոհ են որակների մասին։ Իդեպ, եթե կլինեն բազաների վերաբերյալ հարցեր, գրեք մեկնաբանությունների բաժնը, որտեղ սա մաս առաջինն է, լինելու է նաև մաս երկրորդը, որտեղ ներկայացնում եմ ձեզ ինչպես կարող ենք մենք ձեռք բերել օրիգինալ բազաներ եւ ոչ օրիգինալ եւ ինչպես տարբերակել նրանք։ Եթե ես նման բազան առհասարակ առաջ ձեռք եմ բերել 550 ռուբլի, դա արդեն սկիպկա է, իր արժեքը 600 ռուբլի է։ Ես այն ձեռք եմ բերել 550 ռուբլի, բայց վերջին ժամանակներում ձեռք եմ բերել ավելի մեծ աբյոնով, այսինքն նույն ֆիրման է, այսինքն որակների մասին կարող եմ խոսել, որ այն շատ լավն է, բայց աբյոնը շատ է, այսինքն միլիգրամներն են շատ։ Միլիգրամները այստեղ 100 միլիգրամը արժեքը 2000 ռուբլի։ Հիմա հաշվենք, եթե 15 միլիգրամը ես տալիս եմ գրուպի, այսպես ասած, տալիս եմ 500 ռուբլի, 15 միլիգրամ, այսինքն նույն այդ 2000 ռուբլուն ես կարող եմ բերել, ձեռք բերել ներողություն 60 միլիգրամ, այսինքն ես այստեղ շահում եմ 40 միլիգրամ, դրա համար ավելի լավ է, եթե լինեն ձեր տարածաշրջանում նույնպես
նման շատ ավիոններով բազաներ կարող եք ձեռք բերել նրանք։ Բազաները հիմնականում պետք է լինեն հիմքը շատ լավ, գույները կարող եք ձեռք բերել մի փոքր մատչելի գնային առումով, բայց բազաները եւ տոպերը իրականը պետք է լինեն որակապես շատ լավը, որպեսզի ձեր աշխատանքը կատարված գեղեցիկ լինի։ Հետագայում երբ որ կսում եք գույնը փայլը չկորի եւ իհարկե տոպը կսնես, պետք է այնպես անել, որ ինքնահարթվի։ Բազաները մեկ ինչի համար կարող ենք օգտագործել՝ նախ հիմք տալով, որից հետո ամրեցում, որից հետո ստանանք գեղեցիկ բլիկ, հա, տարբեր աշխատանքներ մենք կարող ենք կատարել բազայով, այնպես որ փորձում ենք ձեռք բերել բազաները որակապես լավը։ Կան խանութներ, որոնք որտեղ որ մեզ խափում են, ասելով թե իբրև թե օրիգինալ են, դրա համար կան հատուկ ձևեր ստուգելու աղջիկներ։ Փորձում ենք ամեն ինչին ուշադրություն դարձնել եւ մաս առաջին, մաս երկրորդ տեսանյութերը դիտել ավելի ուշադիր։ Երբ որ մենք կատարում ենք գելով ու կրիպլինգ, երբ ես իմ տեսանյութերի ընթացքում խոսում եմ, երբ որ հաճախորդին մենք կատարում ենք, օրինակ այսօր կատարեցին գելով ու կրիպլինգ, հաճախորդը հաջորդ անգամ գալիս է, մենք պետք է նորից կատարենք գելով ու կրիպլինգ, անպայման թե գելով ու կրիպլինգի ժամանակ, գելով լիցքի, օրիգինալ լիցքի ժամանակ մենք պետք է քսենք հիմքը պարտադիր բազա, առանց բազա մեր կատարած աշխատանքը չի պահպանվի։ Խորհուրդ չի տրվում, որպեսզի բազաները տոպերը առհասարակ ձեռք բերել ինտերնետային կայքերով, բայց AliExpress-ով եթե ցանկանում եք ձեռք բերել, ես ինքս խորհուրդ չեմ տա, բայց կան ուրիշ կայքեր, որոնցով որ ես ինքս փորձել եմ եւ կարող եմ խորհուրդ տալ, որոնք են օրինակ Ozon-ը եւ Wildberries-ը։ Հիմնականում ես ինքս խորհուրդ եմ տալիս Wildberries-ը, որովհետեւ ինձ շատ-շատ է դուր գալիս եւ ժամկետների մեջ են եւ որակապես են շատ լավը եւ գնային առումով մատչելի են։ Եթե կլինեն հարցեր բազաների վերաբերյալ, դրեք մեկնաբանությունների բաժնում, երբ այս տեսանյութը կհավաքի 100 լայք, այդ ժամանակ կտեղադրեմ մաս երկրորդը ձեր հարցերի հիման վրա, իրականում բազաների վերաբերյալ, լինելու են տեսանյութերը շատ ծավալում։ Հիմա խոսեմ թե որ բազան ես իրականում խորհուրդ չեմ տալիս, եւ սահմանափակենք այսօրվա բազաների թեմա։ Ես ինքս խորհուրդ չեմ տալիս կոձի ֆիրման։ Facebook-յան եւ Instagram-յան էջերով ինձ հաճախակի են աղջիկները հարցեր հնչեցնում, իրենց մոտ կան խնդիրներ, առաջանում են խնդիրներ, այսինքն ածխողկաների լավ չպահպանվելու, հոտի վերաբերյալ, ալերգիաների վերաբերյալ, եւ որն է լինում առաջին հարցը իմ կողմից, երբ ես ուղում եմ, այո, ուղում եմ, արդյոք որ բազաներով եք դուք աշխատում։ Ես արդեն գիտեմ, որ աղջիկները օգտագործում են կոձի ֆիրմա, բայց ամենանդեպս եւս մեկ անգամ համոզվում եմ և նրանց խորհուրդ եմ տալիս, որ առհասարակ կոդի ֆիրմայի բազաներ ձեր չբերեն։ Նույնը խորհուրդ եմ տալիս ձեզ, եթե կնեն ձեզ մեջ աղջիկներ, ովքեր օգտագործում են կոդի ֆիրման, գոհ են, գրեք մեկնաբանությունների բաժնում, բայց ամենայն դեպս աշխարհի մոլորակով արդեն 80%-ը գիտե, որ կոդի ֆիրման դա ամենաանորակ բազաներն են։ Այն մասնագետները, որոնք որ նոր սկսնակ են, փորձում են ձեռք բերել, ինչու, որովհետև այն գնային առումով մատչելի է։ Սա հիմնականում իմ կարծիքն է եւ այն մասնագետների, որոնք որ ապրում են Ռուսաստանի Դաշնությունում եւ որոնց որ ես հետեւում եմ, քննարկում եմ բազաների վերաբերյալ բոլոր հարցերը։ Եթե կլինեն հարցեր, գրեք նկարագրությունների բաժնում, չմոռանալով բաժանորդակրվել իմ YouTube-յան էջում, հետագամինելու շատ ու շատ ավելի հետաքրքիր տեսանյութեր իմ էջում, և իհարկե չմոռանաս լայքել, քո լայքից է կախված, թե երբ կտեղադրեմ երկրորդ մասը։ Երբ կլինի այս տեսանյութում 100 լայք, կտեղադրեմ արդեն մաս երկրորդը, և մաս երկրորդում կխոսեմ թե ձեր հարցերի մասին, ձեր ուղղված հարցերի, բազաների վերաբերյալ իհարկե, և իհարկե կխոսեմ թե ինչպես ձեռք բերել օրիգինալ և ոչ օրիգինալ, հիմնականում ունո ֆիրմաների մասին ենք խոսելու։ Այսօրվա համար այսքանը, շնորհակալ եմ, որ դիտեցիք, հաջողություն։